աշխարհը հրճակշինությունները շատ են, բայց անտարբեր մնալ Դուբայում գտնվող Բուրջ Խալիֆայի նկատմամբ անհնար է։ 828 մետր բարձրություն, 163 հարկ, սա աշխարհում գոյություն ունեցող ամենաբարձր շինությունն է։ Երկնաքերի բացումը տեղի ունեցել 2010 թվականի հունվարի 4-ին։ Այն սահմանել է բազմաթիվ ռեկորդներ։ Շինության մեջ է գտնվում աշխարհի ամենաարագ վերելակը 18 մետր վայրկյան արագությամբ։ Շինության 122-րդ հարկում տեղակայված է աշխարհի ամենաբարձր Ատմոսֆերա ռեստորանը։ Դուբայի Էմիրության ղեկավարը շինությունը նվիրել է Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահին, նշելով, որ այս ու հետ և ընդմիշտ շինությունը կրելու է Խալիֆա անվանումը, Բուրջ Խալիֆա։ Այսքանը։